Մաթեմատիկա 2-րդ դասարան դաս 77 4-ի բազմապատկում բաժանում 4-ի վարժություն 455 Կարթագծապատկերում նշված 4-ի բադիկ թվերը ասա նաև բաց թողածները 0 4 8 12 16 20 24 28 32 36 40 4448 վարժություն 456 Այգը կազմել է 4-ի բազմապատկման, իսկ անին 4-ի բաժանման աղյուսակը։ Բացատրիր, թե ինչպես են նրանք կազմել աղյուսակները եւ փորձիր դրանք սովորել անգիր։ Վարժություն 457 հաշվիր։ Քանի որ բոլոր գործողությունները կապված են 4-ի թվի հետ, իսկ դուք նախորդ վարժության մեջ սովորեցիք 4-ի բազմապատկման, Եվ 4-ի բաժանման աղյուսակները այս վարժությունը կկատարեք ինքնուրույն՝ հիմնվելով հենց այդ աղյուսակների վրա։ Վարժություն 458. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա նույնպես կատարելու եք ինքնուրույն, բայց հիշելու եք, որ առաջինը կատարելու եք բաժանումն եւ բազմապատկման, եւ հետո միայն գումարման եւ հանման գործողությունները։ Վարժություն 459. Մրցույթ։ Որ թիվը կարա չադրի ավելի շատ խնդիր։ Այգը կազմել է խնդիր, իսկ Անին լուծել է այն։ Ըստ Անիի լուծման պետք է գրահել, թե ինչ խնդիր է առաջադրել Այգը։ Անին գրել է 2 անգամ 5-ը հավասար է 10-ի, 5-ին գումարած 10-ը հավասար է 15-ի։ Եկեք միասին կազմենք նմանօրինակ մի խնդիր։ Սոնան ունի 5 մետր ժապավեն։ Իսկ Աննան նրանից 2 անգամ ավելի։ Միասին աղջիկները որքան ժապավեն ունեն։ Վարժություն 460։ Սեղը 3 անգամ թեթև է ձմերուկից։ Որքան է նրանց ընդհանուր զանգվածը, եթե սեղը 2 կիլոգրամ է։ Նախ կգտնենք ձմերուկի քաշը։ Դրա համար պետք է կատարենք 2 անգամ 3 գործողությունը։ Կիմանանք, որ ձմերուկը 6 կիլոգրամ է, իսկ երկրորդ հարցով կկատարենք գումարում։ 6-ինքը գումարենք 2։ Եվ կստանանք նրանց ընդհանուր զանգվածը։ Սուրենի մոտ կա 20 դրամ, իսկ Արայի մոտ 4 անգամ ավելի։ Ընդհանորեն որքան դրամ կան նրանց մոտ։ Նախ կգտնենք, թե որքան դրամ կա Արայի մոտ։ Դրա համար կկատարենք 20 անգամ 4 գործողությունը։ կստանանք 80։ Ապա 20-ին կգումարենք 80 եւ կիմանանք, թե նրանց մոտ որքան դրամ կա։